Մարտի 19-ը սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրն է։ Օրը նշելու համար հիմք է դարձել Ջոն Քենեդիի ելույթը, որով ԱՄՆ նախագահ սպառողների իրավունքները հարգելու կոչ էր անում։ Ըստ Քենեդիի ելույթի, սպառողն ունի 4 հիմնական իրավունք՝ տեղեկատվության, անվտանգության, ընտրության և լսված լինելու։ Հետագայում սպառողների համաշխարհային կազմակերպությունն այս 4 իրավունքներին ավելացրեց ևս 4-ը. վնասի փոխհատուցման, առողջ շրջակայական միջավայր ունենալու, սպառողական կրթություն ստանալու և հիմնական պահանջմունքների բավարարման իրավունքները։ Հայաստանում իրավիճակը փոքրինչ այլ է։ Առաջին պատճառը անվստահությունն է։ Պետությունը, տնտեսվարողները և սպառողները մեղմասած դժվարությամբ են վստահում իրար։ Հանկարծ մեկը չշշկելվի, մի հատ պաշտոնյական, մի հատ հարկային աշխատող մտնի խանութ։ Ոտները տեղում կջարդեն։ Այդ խանութի մեջ չի ստեղծի, այդ քրտինքի մեջ չի թափի, որ գալիս է ինձանից մի հարկ ուզեմ։ Մուծում ես ասել հարկեր, չես մուծում։ Մուծում ենք, էլ ի՞նչ են ուզում։ Անմուծի չեն, թարգա։ Ինչքան ասում են մուծում ենք, հիմա ի՞նչ են ուզում որ։ Անվստահություն իր կոնկրետ պատճառներն ունի։ Օրինակ, Հայաստանում սպառողը կարող է միայն կռահել, թե ինչ են վաճառում իրեն կաթի անվան տակ, իրոք կաթ է, թե կաթի փոշուց պատրաստված ըմպելիք։ Ի տարբերություն բազմաթիվ այլ երկրների, որտեղ ոչ միայն բաղադրության և պատրաստման եղանակը պետք է մակնշվի, այլև նույնիսկ անունը, մեր երկրում սպառողը չի հավատում անգամ զեղչի մասին հայտարարություններին։ Ընդհանրապես օրենքով բարձացնում են գները, հետո զեղչ են հայտարարում ու թվում է, թե զեղչ է։ Որոշ տեղեր ընդհանրապես մի քանի կտոր ապրանքի վրա է, բայց ընդհանուր դրված է, որ զեղչեր են։ Գայթակղում է ժողովրդին, որ ներս մտնեն։ Սպառող տնտեսվարող անվստահությունը փոխադարձ է։ Տնտեսվարողը վստահ է, որ գնորդն էլ ամեն ինչ անում է իրեն խաբելու համար։ Օրինակ, վաճառված ապրանքի վերադարձման յուրաքանչյուր փորձ ինքնին վիրավորական է։ Հա, բայց մենք ստե ինչի համար ենք նստած։ Ինչի իրանց, ինչի խաղալիք ենք, ինչ ենք իր հավասի համար տանի հետ բերի։ Թոնայի բրակա թող չտանի։ Տանի տուն վրեն իրանց համփոփության պատճառով, որ ցակ առաջանական բրակ դառնա հետ բերի, մենք էլ հետ վերցնանք, ինչի։ Այս անտագոնիստական հարաբերություններին ավելանում է նաև պետականը։ Պետությունը չի հավատում իր դեմ բողոքի ցույցանողներին, համարելով, որ ինչ-որ ուժեր ուղղորդում են այդ բողոքները։ Հակառակ այս պատկերին անցած տարի ուժի մեջ են մտել սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենքում կատարված փոփոխությունները, որոնք ավելի հստակ և պարզ են սահմանում իրավունքները, հնարավորինս բացառելով տարընթերցումները։ Հստակ սահմանվել է ապրանքը վերադարձնելու սպառողի իրավունքի մասին և ոչ թե փոխանակում նոր վերադարձ, եթե բացակայում է։ Նախորդ օրենքի տրամաբանությունը բխել էր հետևյալից, որ որևէ սպառող անիմաստ ապրանքը ետ չի տա։ Սակայն ամենալավ օրենքն անգամ կմնա թղթի վրա, եթե սպառողն ինքը չպահանջի հարգել իր իրավունքները, իսկ հասարակությունը չհաղթահարի քարե դարյա հոգեբանությունը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանգյան։